Հարցնում էին, թե ուր է Սուրեն Պետրոսյանը, ինչ-որ հնարավոր է լքել է շարժման։ Ինձ թվում է մի քիչ գերագնահատում եք, բայց իհարկե ոչ, այստեղ եմ, վերադարձել եմ։ Ուր էիք, գնացել էիք Կրեմլից գումարները ստանալու։ Չէ, Կրեմլից գումարները արդեն շուտվանից փոխանցել են, մյուս աշխարհակաղակական կենտրոնից գումարները փոխանցել են, ինչքան հնարավոր աղբյուր կա, բոլորը արդեն փոխանցել են, հենց որ դա է։ Այս անգամ անկեղծ ասած տարատեսակ հանդիպումներ են եղել, բայց գիտեք ինչն ամենակարևորը, եթե արդեն ավելի լուրջ ասեմ, հա, ամենակարևորը, որ պետք է ֆիքսել, որ մեր հարցերը, մեր գործերը միմիայն լուծվելու են մեր տանը, մեր տնից դուրս որևիցե մեկը հանկարծ լուծում չփնտրի։ Եվ հետևաբար անկախ դրանից, որտեղ հանդիպում կունենանք, ներսում, այո, ես դրսում եի, բայց անկախ դրանից դրսում կլինեմ։ Եվ եղել եմ, եւ Եվրոպայում եմ եղել 2 օր, մոտ 1-1.5 օր, 1.5 օր եղել եմ Ռուսաստանում։ Բայց այնուամենայնիվ եմ ասում, այս ամեն ինչը խնդրեմ չդիտարկել, հա, որտեղ մարդիկ դիտարկում են ինչ-որ դաբրոներ եւ այլը, բացարձակապես սրա մասին չես, բազմիցս ասել եմ, այս ամեն ինչը լուծվելու է միմիայն մեր տան մեջ, որևէ մեկը դրսից գործ ունի մեր տան ներսում, ընդհանրապես ինչ ա կատարվում։ Չէ, բացարձակապես անկեղծ եմ ասում, ես չեմ ուզում այսպես շատ մեծամիտ հնչի, բայց ինձ ընդհանրապես ինչի հետաքրքրում, ով ինչ ազդակ կտա եւ որևիցե մեկ ազդակ չի կարող տալ մեջ։ Ես ես հստակ եմ ասում, որովհետև սա մեր տան հարցն է։ Մեր տան հարցը մենք մեր ներսում ենք լուծում եւ ամենակարևորը հենց այս շարժման խնդիրներից մեկը նաեւ այդ արժանապատվությունն է։ Մենք միշտ սովոր ենք եղել, որ պիտի լինենք հպատակ, պիտի գնանք ինչ-որ մեկին խնդրենք, մեզ ինչ-որ աջակցություն տան, մեզ ինչ-որ խնամակալի դեր լինի մեր համար։ Մենք սրան սովոր ենք, հասկանում եք, այս շարժումը նաեւ սա պետք է խորքային առումով փոխի։ Չի լինելու այդպիսի բան, կամ մենք կարող ենք հավասարին համագործակց ակցել եւ մեր տան հարցերը միմիայն մենք ինքներս մեր տանը լուծել, կամ էս ամեն ինչ անիմաստ է, չի կարող այդպեսի բան լինել, ազդակներ լինել, հրանգներ լինել, պայմանավորվածություններ, որ ինչ որ մեկը միջամտի դրսից, որ մեր տանը մեր ներսում ենք հարցեր լուծենք, սրանից ավելի նվաստացնող բան չկա, սրանից ավելի նվաստացնող ու ստորացնող բան չկա, որ ինչ որ մեկը դրսից միջամտի մեր տան հարցերին։